Պարոն Սիսլյան, ինչու գործողության անունը կնքվեց Վան։ Ընդհանրապես գաղտնի բանակի գործողությունները կոչվում են կամ նահատակների անունով, կամ հայկական այդպես գրավյալ տարածքների և քաղաքների անունով։ Մերը կոչվեց Վան, ու գերևի լավ էր հնչում, դրա համար դա էլ գերևի մեզ օգնեց, որ այդ գործողությունը հաջողվի, քանի այդտեղ 99%-ով մահ կար, ամեն ինչ կար, մենք էլ հույս չունենք, որ արդյոք կհասնենք մինչև վեր։ Գնում էինք ինչ-որ, անգլերեն ասեմ, ակտ կատարել, աղմուկ բարձրացնել, 4 հոգեով էլ կզոհվեինք, հայերը ինչով կօգտվեին, բայց փախտերնից այդպես փերավ, երևի մենք էլ մի քիչ ճիշտ էինք կազմակերպել, մենք հասանք հիպատոսարան ներս, ստուգման գետեր անցնելով ու լիքը զենքերով, ու ինչ որ պետք էր հասցրինք, այնտեղ շատ բաներ, ասենք նախապես կազմակերպված էր, շատ բաներ դեղում որոշվեց, կողմնորոշվեցինք, ինչը ինչպես պիտի անենք, ըստ դեպքերի, ու ամեն ինչ դեպի լավը գնաց։ Պատասխանատվություն կրել խմբի համար, չնայած նրան, որ խումբը մի քանի հոգուց է բաղկացած, դժվար չէր ձեզ համար այդ տարիքում։ Իսկապես դժվար էր, քանի որ առաջարկվեց ինձ այդ գործողությունը ղեկավարել, ժամանակ խնդրեցի կազմակերպության ղեկավարներից, որ մի քանի օր ժամանակ տվեք, մի շաբաթի չափ ժամանակ տվեք, մտածեմ, ու գերևի ավելի շատ, դե ես էլ երիտասարդ էի, հիմա չեմ ուզում փիլիսոփայեմ շատ, բայց գերևի այդ ժամանակ սկացումներս այդպես էին, որ ինձ մի քանի տարի փոքր երիտասարդներ պետք է տան իմ հետս, ու պատասխանատուն ես պետք է լամ, ծանր է պատասխանատունը, դու ինքդ անձամբ երթած մի գործողություն կատարես, դու ես քո պատասխանատուն, կարող ես գնալ, իսկ ես նման բաների ժամանակ պատասխանատուն կա, պիտի ճիշտ կողմնորոշվես, բայց տղեկի հետ խորհրդակցելով 2-3 օր հետո պատասխանեցին, որ մենք համաձայնենք, օգենք, ու շատ թեթև տարինք, ոչինչ, տղեկները շատ լավ էին, ամեն ինչ դեղը տեղին էր, ոնց որ ստեղծված էինք այդ գործի համար։ Եվ արդյունքը, պարոն Սիսլյան։ Բան գործողության։ Մի փոքր խոսենք դրա մասին։ Արդյունքը, ես կասեի, նախ զինվորական օրեն մենք հաջողեցինք, գերևի ցեղասպանությունն ի վեր կամ աղմուկոտ այդ մեր ակտերից ի վեր Սողոմոն Տելիրյանի և Նեմեսիս խումբի ակտերից հետո, դե ժամանակները մի քիչ ավելի խառն էր, առաջին համաշխարհային պատերազմ և այլն և այլն, այդ պրոպագանդայի այդ հնարավորությունները ավելի քիչ էին, բայց խոսվեց ինչ-որտեղ։ Իսկ մեր բարակային, ընդհանրապես մեր գործողությունները հենված են նաև պրոպագանդա անելու համար, այսինքն ուշադրություն գրավելու համար, ոչ թե խնդիրը այդ դուրք դիվանագետին անձամբ թշնամի ենք, թե ոչ, ու ես ինձ վրիժարու չեմ համարում, ես մահանչատեր եմ համարում ինձ, վրիժարու գերևի տատիկիս, պապիկիս համար, ինչ որտեղ, բայց հիմնականում մենք մահանչատեր ենք, մենք պահանջում ենք, ու մեր գործողությունների այդ բոլորի հիմքում նաև կար հայկական համայնքը վերակենդանացնել, որոնք սպիրկում արդեն կամած-կամած մարում էր, այսին ապրիլ 24-ից 24 երկու ժամ կնան, ատկետու ամեն մեկի իր քեֆին, իր ուրախության, իր հանգիշին ու կյանքին, այդքան ու փակվում էր, մինչև հաջորդը։ Ու ես կարծում եմ, որ սա իմ խոսքերը չեն, այս վերջերս մի քանի տարի առաջ նորից Ֆրանսիա, մարդիկ կային ինձի տարեկից, իրենք պատմեցին, մի քանի տարի փոքր էին մեզ մեկ երևի, որ ես 15-16 տարեկան Ֆրանսիայում ծնված, մեծացած, երես առած մի ֆրանսացի էի, ու դա ինձ բերավ հայկական դաշտ այդ գործողությունը։ Դա շատ լավ է, ես կարծում եմ, որ
նախ զինվորական առումով ասեցի, մենք հաջողեցինք, կանի մտանք, գրավեցինք, ճիշտ է երկու վիրավոր ունեցանք, բայց 4 հոգի ողջ մնացինք, 99%-անոց մահ ունեցող գործողությամբ 4 հոգին ողջ մնացինք. Երկրորդը ոչ մի ձևի թուրքերը մեզ չի գրցան, պետպես վիրավորել կամ խոցել ինչ-որ բանով, նույնիսկ պատանդները մերտեմ այդքան գոշ չէին, չխոսացին ոստիկանների մոտ եւ այլն. Արխիվը ունեմ, դվյալները ունեմ, գիտեմ ինչ եմ ասում. Երկրորդը, բացի զինվորականից, մենք հաջողցրինք նաեւ դատավարությունը, որը շատ մեծ քաղաքական իմաստ ուներ. Այսինքն մարդիկ մեզ մտածում են, որ մենք տերորիստներ ենք, մինակտիվանակետը սպանում ենք, եվանեն, բայց ընդ է դեսան 4 երիտասարդներ, որոնք կարող են պաշտպանել իրենք իրենց ու կարող են բացատրել ինչի համար են արել այս գործողությունները. Անշուշտ մեր փաստաբանները շատ-շատ օգտակար եղան, քի մեծ խումբ ունեինք, առաջի մարդիկ Պատրիկ Տեվեջյան, կուզում եմ անունները հիշեմ, Ռաֆի Պեշտիմալջյան, Էմիլ Ասլանյան եւ ուրիշ հայ մարդիկ ինքնական վոլոնտեր ձևով եկան մեզ պաշտպանելու առանց վախենալու, որ դա տերորիստ պիտի պաշտպանենք եւ այլն, դու ասում ենք մեզ մը փախնում են եւ այլն, ու շատ լավ եղավ դատավարությունը, դա երկրորդ հաղթանակն էր մեր զինվորականից հետո քաղաքական դաշտը. Իսկ եթե Հայաստան վերադարձանք, որոշ տարիներ հետո այդ վան գործողության մասին քիրք հրատարակվեց, դատավարության սղակրությունը Գրիգոր Ջանիկյանը հեղինակներ այդ քրքին, բայց արխիվային ինչ-որ նյութ էր, ու քրքի ներկայացման ժամանակ Բեր Զեյթունցյանը դրամատուրգ ներկայեր, մի քանի էջ թերթելով ասեց, սա պետք է բեմականացվի, հա, ու 2-3 տարի հետո Արմեն Խանդիկյանի շնորհիվ բեմականացմամբ դա բեմ բարձրացավ ու նվիրվեց 2015 թվականին, այսինքն ցեղասպանությանը 100-ամյակին նվիրված մինակ քեղարվեստական աշխատանքն էր մշակութային, մինչև այսօր բեմում է, ամեն ամիս կա ու միշտ լեցուն է, ասեմ, տալիճը, ես ինչի համար եմ ասում, դա արդեն մեր վան գործողության զինվորական, քաղաքական եւ արդեն մշակութային հաղթանակն է, ու իմ համար ամեն անգամ գնալուց տեսնում եմ, որ դեռ մենք շարունակում ենք